Պրոբլեմներ նման բան է։ Քալյան, դուք խոսում եք, որ հնարավոր է նոր պատերազմ լինի, պետք է դրան պատրաստվել, բայց իշխանությունը արդյոք դրան է պատրաստվում։ Իրենք մյուս կողմից ասում են, Թուրքիայից դրական ազդակներ կան, եւ անգամ հայտնի դարձավ, որ վարչապետը Թուրքիայի նախագահի հետ հանդիպման առաջարկ է արել։ Ինչ եք մտածում։ Այսօր մենք պետք է խաղաղությամբ ենթանք ամրապնդման։ Այսօր մենք պարզ է, այնպես հզոր չենք, թե բանակով, թե ներքին կայունությամբ, թե մեր տնտեսությամբ, հասկանում եք։ Դա քաղաքական խնդիր է, որ լուծումը վարչապետը, բայց ես որպես այս կառույցի ղեկավար, ես պետք է պատրաստ լինեմ պատերազմ։ Ու ամեն օր, ամեն ժամ մենք համալրում ենք երիտասարդներով մեր շարքերը, որպեսզի կարողանանք հետագայում Աստված վճարացնել ոտնձգություն մեր պետական սահմանների վրա, որ մենք կարողանանք դիմակայեն գոնե, չմտնի մեր տուն։ Ես միշտ էլ վտանգ տեսել եմ, ցավը տանեմ, միշտ էլ ասել եմ։ Հիշում եք, միշտ էլ հարցազրույց եք վերցին ձանից, այն ժամանակ 2 տարի, 5 տարի, 10 տարի, ես միշտ ասել եմ, ամեն օր կարող եք պատերազմել, եւ որտեւ ապուշինը հասկանալի, որ այդքան միլիարդներով զենք զինամթերք ինչին անում իրանք։ Պետք է մեր բոլորը թափվեր մեր գլխին։ Ու թափավ։ Եվ հենց այսօր էլ դա չեն քաղում մենք դրանից։ Մենք հիմա վերազինվում ենք։ Լավ, էդի գաղտնիքը ես չեմ կարող խոսամ։ Պարոն Միքայելյան, հիմա ԵԿՄ-ի եւ քաղաքական ղեկավարության միջև կան խնդիրներ, թե այդ միասնականությունը, որի մասին խոսում եք, առկա է։ Ես ոչ մի խնդիր չունեմ քաղաքական ղեկավարության հետ։ Մենք մեր գործն ենք անում, չշեղվելու մեր ճանապարից, եւ իրանց հետ էլ ոչ մի խնդրեմ չունենք։ Հիմա էլ սահմանին ԵԿՄ-ականներ կան։ Չկա, հիմա սահմանում ԵԿՄ-ականներ չկան, արդեն 3-րդ ամիսն է, 27-ից ահազած տարվա սեպտեմբերի 27-ից մինչև 3 ամիս առաջ մեր ազատամարտիկները եղել են սահմանում, առայժմս հրանք չկա դուրս գալու, սպասում ենք, միշտ պատրաստ ենք, միշտ պատրաստ ենք։ Դե պաշտպանության նախարարության խնդիրն է, բանակում շատ թերություններ կան, որ նախկինից են եկած, հասկանում եք, նախկին կառավարումից է եկել, հասկանում եք, եթե պետք է կարգավորվի ու հարթվի, թե չէ անիմաստ ամեն ինչ։ Պարոն Միքայելյան, Գորիս Կապան ճանապարհահատվածի մասին է շատ խոսում, հետո հայտնի դարձավ, որ երկու անձ, ինչպես ԱԱՀ-ն նշեց, շեղվել են ճանապարից, այլընտրանքային ճանապարհի կառուցման մասին է խոսվում։ Դա արդյոք խնդիրը կլուծի եւ ի՞նչ է նշանակում, այսինքն գործող ճանապարհից չեն օգտվում։ Դա քաղաքական հարց է, ես չեմ ուզում դրա մեջ մտնեմ։ Եվ քիչ առաջ որ ասի, ինչ որ քաղաքական հարցեր կա, այսօր մենք այդքան հզոր չենք, որ կարողանանք մեր ուժի կամ նախորդ պատերազմից մեր համախմբվածության արդյունքում հարցեր լուծենք։ Մենք պիտի այսօր ոչ թե մոռանանք եւ թույլ չտանք, որ ինչ որ մեր ներկայիս ղեկավարները ուրիշ քայլեր անեն, այսինքն չի մանան էլի, ամեն ինչ իրանց տրված է, եւ դրանով առաջ շարժվում ենք։ Համախմբվածություն, գիտակցում, այսօր մի տեսակ հետպատերազմական կան ժամանակաշրջանը միշտ այդ անորոշությունը դաժան զենք է, որ այսօր տիրում է մեր հանրապետությունում, այդ անորոշությունը պիտի մեր մեջ վերանա, որպեսզի մենք կարողանանք, հասկանում եք, մեկս մեկի վստահելու խնդիր կա, թեկուզ հարազատից, կողքից վստահելու խնդիր կա, արդեն մի տեսակ բացութող վիճակ է, անտարբերություն է մեր երկրում տիրում, որը շատ վտանգավոր է այս ժամանակը, բոլոր հետպատերազմյան պարտությունից հետո նման բաներ եղել է, բայց մենք այն պատերազմում մենք պարտվել ենք, նաև մենք մարտակերտ ենք տվել 2 անգամ, հասկանում եք, բայց մեր ռազմական գործիչների ղեկավարների մեր ոգով մենք նորից հետ ենք վերցրել, ու այսօրվա այս բանը թող մեզ բան չան էլի, որ մենք պարտվել ենք ու վերջ, պետք է ձեռնես քաշենք, ոչ, մենք պետք է զորանանք, ուժեղանանք ու առաջ շարժվենք։ Պարոն Միքայելյան, Շուշիում մենք տեսանք, վերջին հարցը, շատ արագ փաստորեն հակառակորդը կառուցեց այնտեղ թունել, ճանապարհ են կառուցել, օդանավակայան, բայց տարիներ շարունակ տեսնում ենք, որ Արցախում այսպես շատ մեծածավալ աշխատանքներ չեն կատարվում, իհարկե արվել են։ Թունելը պետք է կառուցվեր մեր կողմից այդ ժամանակաշրջանում, այս 20 տարվա ընթացքում, բայց ոչինչ, կառուցում են մեր համար, կվեցնեն։ Այսինքն այդ հույսը ունեք, որ օկուպացված։ Ես երբեք իմ հույսը չեմ կորցրել, ես միշտ ասել եմ, նորից եմ ասում, ես Շուշի կմտնեմ։ Թե Շուշի, թե Հադրուտ, այսինքն հույս ունեք օկուպացված։ Մտնում Հադրուտ եմ մտնելի, ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ֆակտոր